Ազգային անվտանգության ծառայությունը պետական դավաճանության նոր դեպք է բացահայտել։ Հայկական բանակի կապիտանը ձերբակալվել է եւ խոստովանել հանցանքը։ Ավանդագրվել եմ Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից, ստացել եմ ծածկանը։ Ադրբեջանական հատուկ ծառայության աշխատակիցներին եմ փոխանցել իմ վարչության սպաների տվյալների, իմ զորամասի սպաների տվյալների, ներկա տեխնիկայի մասին տեղեկություններ, որի դիմաց ստացել եմ 1400 ամն դոլար։ 44-օրյա պատերազմի ժամանակ սպան զբաղեցրել է հրթիռային համակարգի մարտկոցի հրամանատարի տեղակալի պաշտոնը։ Պարզվել է, որ մարտական առաջադրանք կատարելիս նա արդյունավետ եւ նպատակային խոցումներ չի կատարել։ Միջոցներ չի ձեռնարկել հրթիռ արձակող զինտեխնիկան քողարկելու համար։ Դրա հետևանքով հակառակորդը անօթաչու թռչող սարքով այն ոչնչացրել է։ Պատերազմից հետո շարունակել եմ համագործակցել, որի ընթացքում տվյալներ եմ դրամադրել ներմուծված սպառազինության տեսակի քանակի, հրթիռների քանակի ու տեսակի վերաբերյալ։ Նաև տեղեկացրել եմ, թե պատերազմի ժամանակ ինչ խոցումներ են կատարվել, ինչ վնասներ են կատարվել։ Պատրաստվում էին 8000 ամն դոլար գումարի դիմաց փոխանցել մարտական քարտեզների վերաբերյալ տեղեկություններ։ Ազգային անվտանգության ծառայությունում ավարտվել է պետական դավաճանություն կատարելու համար հարուցված մեկ այլ գործի անջատված մասի նախաքնությունը։ 8 հոգու մասով քրեական գործն անջատվել է առանձին վարույթում եւ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել դատախազին։ Գործը դատարան ուղարկելու համար դավաճանություն կատարելու եւ օժանդակելու համար մեղադրվում է 42 անձ, որոնցից 24-ը կալանավորվել է։ Կան փաստեր, որ նախկին եւ ներկա մի խումբ զին ծառայողներ 44-օրյա պատերազմից առաջ բջջային կապին համակցված ինտերնետային հավելվածների կամ սոցիալական կայքերում գրանցված իրենց անհատական էջերի միջոցով հավաքելու օտարերկրյա հատուկ ծառայություններին են փոխանցել պետական եւ ծառայողական գաղտնիք։ Զինծառայողներից ոմանք հստակ իմացել են պատերազմի սկսման կոնկրետ օրը ու այդ ընթացքում գումարի դիմաց փոխանցել են տարբեր զորամիավորումների, զինպահեսների, զինատեսակների, հրամանատարական կետի, շտաբի գտնվելու վայրերի, տարբեր մարտական դիրքերի կոորդինատների, սպառազինության, կոնկրետ զինտեխնիկայի տեղակայման եւ դասավորվածության մասին տեղեկություններ։ Արդյունքում թշնամին ճշգրիտ հաշվարկների շնորհիվ հրթիռահրետանային միջոցներով եւ ԱԹՍ-ներով դիպուկ հարվածներ է հասցրել շտաբին, որոշ զորամասերի կառավարման համակարգին, հրթիռահրետանային սպառազինության պահեստներին, հոբ առանձին համակարգին եւ այլ ռազմական ու տնտեսական օբյեկտներին։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։